Végbér, ugerzett a belénk, pahancsonért kajátszenénk. Jevincs pesz, mi is tára csinálkám, hétő, himáj lújne. Egy pole, arra már velen ez már tukornic. Ez kitán morinki báhetszadzó. Sát báhetszadzó. Ուղղակի չգիտեմ հիմա ինչ վիճակում եմ գտնվում։ Ես մեր խաղաղ կերպով ասելիքները փոխանցել եմ։ Մեր հնարավորն է հանդիպման բացահայտելու մշտապես։ Հիմա այստեղից գալու եմ։ Հիմա այստեղից գալու եմ նաև Բարի մասը ժողովուրդը կարծես թե հեռանում են։ Հիմա այստեղից, այս կողմով, Դեմիրճյան փողոցով վերադառնում են Հանրապետության հրապարակ, որպեսզի բախման առավոտման մեր հստակ գործողությունների մասին միասին խոսենք, պայմանավորվենք, պատասխանատվությունը ստանձնենք և ամբողջ մեր ներուժով ու մեր դրումով բաղվանից աննազանդության, անհամաձայնության հստակ գործողությունները անենք։ Ես կասեմ, թե ինչպես են հաջողված մեր գործողությունները ամբողջության մեջ, ես ինքս լինելու եմ, կասեմ որտեղ, հստակ կերպով, եթե ինչ եմ անելու, հետևաբար հիմա մենք այստեղ այլևս ասելիք չունենք, մեր ասելիքները փոխանցված են, ամենիչ ասվածը սպասելիք էլ չունենք և երբեք էլ չենք սպասելու, մեր ասած հանդիպման հրավերը եթե տղամարդություն ունի, եթե որև է կերպով կարծում եմ, որ դեռ ասելիք ունի մեր երկրում, կգա կհանդիպի, կան ձևը կգտնի հանդիպելու, եթե ոչ, ստիպված կլինի հանդիպելու։ Որքան էլ իրեն փորձի թաքցնել, բարեկիր կամ անբարեկիր ոստիկանների թիկունքում, այն ոստիկանների, որոնք ևս գերի են ընկածես մարդու քմաճյուկների ձեռքը, ինչքան էլ ուզում է թախուստը, որտեղ էլ ուզում է գնալ, մենք հետապնդելու ենք, հարացելու ենք, հասնելու ենք այն նպատակին, կամ ծրագրի ավարտին, որը կոչվում է ճշմարտության հաղթանակ։ Այս մարդը կարող է շարժվել միայն և միայն ոստիկանական զորքերի ուղեկցության կամ լավագույն դեպքում ուղղաթիռով ու ինքնաթիռով, ուրիշ ոչ մի կերպ։ Սա լինելու է մեր ամբողջ գործողությունների առանցքը։ Հիմա ես խնդրում եմ, ճանապարհ տվեք շտապողության մեքենային։ Հիմա ես ճանապարհը բացում եք դեպի Դեմիրճյան, ներկևից է որքան կարելի է խոսքով թող։ Կարծես չի անցնում վերջը։ Շարժվում ենք դեպի Դեմիրճյան և վերադառնում ենք Հանրապետության հրապարակ մեր վերջին քննարկումները անելու, խոսելու և լծվելու գործի պատասխանատվության։ Ուրիշ ավելիք մենք չունենք են, ոչ գործ, ոչ դաս, ոչ էլ որևէ այլ բան։ Նորից